փորձեն անում ներկայացնել, որ կառավարություն, եկեղեցի, որ եկեղեցու հարաբերությունները, հայ առաքելական եկեղեցու հարաբերությունները կառավարության հետ լավ չեն կամ պրոբլեմներ կան այդ հարաբերություններում։ Եթե, գիտեք, շատ տարօրինակ է ուղղմկոտ հայտարարություն եմ անելու, եթե եկեղեցու հարաբերությունները կառավարության հետ լավ չեն, ուրեմն եկեղեցու հարաբերությունները լավ չեն Աստծո հետ։ Ահա այսպես, իրեն աստվածային դեր վերագրած, ակնհայտ աղանդավորական քարոշչի նմանությամբ Փաշինյանն այստեղ հերթական նենք մանիպուլյացիան է կատարում։ Իր իշխանության 5.5 տարում իր վարչախումբը նախանուղակիորեն, իսկ վերջին 3 տարում արդեն անթաքույց և բացահայտ, անարգում և ծաղրում է հայ առաքելական եկեղեցուն, նրա հոգևորականությանը և ամբողջ հավատացյալ հոգին։ Փաշինյանը չի կարող հանդուրժել, որ հայ իրականության մեջ դերևս համազգային կարևորագույն դեր է կատարում և բարձր վարկանիշ ունեցող կառույց կա, և հանկարծ չզարմանաք, որ ինքն իրեն կաթողիկոս էլ հռչակի։ Մեկ անգամ չէ, որ Փաշինյանը և իր վարչախումբը հրապարակայնորեն ոտնձգել են հայ առաքելական եկեղեցու սահմանադրական կարգավիճակի դեմ։ Այդ հարցակումները սկսվեցին սրանց իշխանության գալուց օրեր անց, երբ իրենց ուղղակի թողտվությամբ, թերևս նաև հրահրումով, մի քանի տասնյակ քաղաքացիներից բաղկացած խուլիգանախումբը սկսեց ասպատակել մայրաթորը, վեհարանը, հետապնդել և քաշքշել կաթողիկոսին։ Ոստիկանությունը ակնհայտ քաղաքական ցուցումով անգործություն էր ցուցաբերում։ Ավելին, սրանք անգամ հատուկ հրամանագրով վեհապարին զրկեցին անվտանգությունից, պնդելով, թե իբր նա ժողովրդից զգուշանալու խնդիր չունի։ Հիմա հիշենք Փաշինյանի տասնապատկված անվտանգությունը և անենք հետևություններ։ Նախարարներից երկուսը, Արսեն Թորոսյանն ու Արայիկ Հարությունյանը, նաև մի շարք պատգամավորներ, հրապարակայնորեն ծաղրում ու անարգում էին եկեղեցուն։ Թեմակալ առաջնորդներից, եպիսկոպոսներից խլվեցին դիվանագիտական անձնագրերը, ինչով զգալիորեն սահմանափակվեց նրանց գործունեության ազատությունը։ Պատերազմից հետո Գերագույն հոգևոր խորհուրդը, արժանի գնահատական տալով Փաշինյանի պետականակործան քաղաքականությանը, պահանջեց նրա հրաժարականը։ Եկեղեցու հրապարակային ու ցուցադրական վերաբերմունքը Փաշինյանի հանդեպ լավագույնս դրսևորեց Սիսիանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Պարքև Քահանա Զեյնալյանը, չսեղմելով իրեն մեկնած ձեռքը։ Այդ պահից սկսած եկեղեցու դեմարշավը ստացավ շատ ավելի նենք, լայնածավալ ու համակարգված բնույթ։ Մի ձեռքով Փաշինյանը հնարավոր բոլոր առիթներով իր կողմնակիցներին տրամադրում էր եկեղեցու և հոգևորականության դեմ, մյուս կողմից իր սեփական և պետության ինքնուրույնությունը փրկելու փորձանող եկեղեցուն մեղադրում իբր քաղաքականությանը խառնվելու համար։ Կարծում եմ, որ երբ որ պետությունն ու եկեղեցի միախառնվում են իրար, դա հենց ավելի վտանգավոր բան չկա։ Եվ պետությունը պետք է զբաղվի իր գործով, եկեղեցին պետք է զբաղվի իր գործով։ Եկեղեցին իր գործով զբաղվում է, իսկ այդ պետությունը զբաղվում է իր գործով, ապահովում է սեփական քաղաքացիների անվտանգությունը։ Ինչ ասել է, եկեղեցին չպետք է խառնվի պետության գործերին, երբ պետությունը, ավելի ճիշտ նրա ղեկը զավթած իշխանախումբը, իր ձեռքով անընդհատ քչփորում ու կծահարում է մեր ժողովրդի ազգային հոգևոր հիմքերը։ Ինչպես հոգևորականները չարձագանքեն մեր պատմական հիշողության, ցեղասպանության մոռացման, Արցախի ուրացման, Արարատը ոչ հայկական հրճակելու, հայրենիքն ու պետությունը նույնացնելու ազգադավ խոսույթին։ Մի ձեռքով դպրոցական ծրագրերից հանում է հայոց եկեղեցու պատմություն առարկան, ամեն ինչ անում առաքելական եկեղեցին մյուս կրոնական կազմակերպություններին, այն է աղանդներին հավասարեցնելու համար, առհասարակ ջնջում պատմության դասագրքերից քրիստոնեությանը, կրոնին և եկեղեցուն առնչվող թեմաները, մյուս կողմից դժգոհում, թե ինչու են հոգևորականներն իրենց ելույթներում ու քարոզներում ազգային համախմբման կոչ անում։ Այդ նա էր, որ սեփական թիմի սոսկալի կոռուպցիան թողած 2021-ի նախընտրական ելույթներում խոսում էր հոգևորականների կոռումպացվածության, նաև այն մասին, որ ժողովուրդն այդ հոգևորականներին իր իսկ խոսքերով կզացնելու է։ Աստվածամերժությունից մինչև անթաքույց ծաղր հոգևորականությանը, ահա Փաշինյանի ձեռագիրն անցած 5 տարում։ Մեր երկրում կան հոգևորականներ, որոնք Աստծուն չեն հավատում, այնպես որ մեզ ողբերգություն չի, եթե որևէ պատգամավոր դատաիրավական համակարգին չի հավատում։ Ի վերջո, այս արշավը պսակվեց նրանով, որ վեհապարի տարեմուտի ուղերձը հանրայինը պարզապես չհերարցակեց։ Վարչախումբն արդեն քանի տարի է որևէ եկեղեցական արարողության, անգամ Սուրբ Ծննդյան և Հարության տոնի պատարակներին չի մասնակցում։ Փոխարենը Փաշինյանը նախընտրում է աղանդավորական քարոշչին վայել ձևով իր աշխատասենյակից սաղմոսներ կարդալ։ Ես ցանկանում եմ բոլորիդ Սուրբ Զատիկը շնորհավորել սաղմոսով։ Շուտով կաթողիկոսին չեն կանչի նաև ազգային ժողովի նոր գումարման առաջին նիստին, ապա կվերացնեն սահմանադրության այն դրույթը, որով պետությունը ճանաչում է հայ առաքելական եկեղեցու բացառիկ դերը։
Մի խոսքով առաքելական եկեղեցու կարգավիճակը կփորձեն իջեցնել հասցնել այլ կրոնական կազմակերպությունների մակարդակին։ Այս ճշմարիտ պայքարում եկեղեցուն անհրաժեշտ է համաժողովրդական համախմբում եւ աջակցություն։ Մյուս կողմից եկեղեցին ինքը պետք է առավել հստակ, վճռորոշ եւ հատուկ հայլեր ձեռնարկի հստակ դիրքավորվելու եւ գնահատական տալու ազգադավ վարչախմբին, մերժելու եւ բանադրելու վերջին հարյուրամյակի մեծագույն աղետների ու պատուհասների մեղավոր վարչախմբին։ Ինչ վերաբերում է հրաժարականին, ինչպես մենք մեր հայտարարության մեջ անդրադարձել էինք, մենք հայրական հորդոր ենք ուղղել։ Եվ հայրական հորդորը բնականաբար ժամանակով չի սահմանափակվում։ Այս պատմության դասագիրքը սովորեցնում է 7-րդ դասարանից մինչև 12-րդ դասարան պետք է սովորեցնի, որ մենք այս տարածքում ոչ մի ավելի իրավունք չունենք, քան որևիցե մեկ այլ ազգ, ինչպես որ ցանկացած երկրում դարձյալ տեղի ազգը չունի որևիցե ավելի իրավունք, քան որևիցե մեկ այլ ազգ։ Բայց եթե ադրբեջանցին և թուրքիան դրա վրա խաղում են, ձևացնում են, թե դրան հավատում են, ես հայերը իրոք հավատում են դրան։ Եվ իրենք ուզում են ստեղծել այդ հավանող, այդ դավանող Հայաստանցի, եւ ով է խանգարում հայ եկեղեցին։ Դրանք այստեղ է կոնֆլիկտի արմատը։ Հայոց եկեղեցին իր ավելի քան 1720-ամյա գոյության ընթացքում ինչեր ասես չի տեսել, ինչ փորձություններ ասես չի հաղթահարել։ Որևէ օտար նվաճող, կողոպտիչ եւ կամ ներքին թշնամի չի կարողացել երբևէ խաթարել հայաստանյայց առաքելական եկեղեցու բացառիկ դերակատարումը մեր ազգային, հոգևոր եւ պետական կյանքում։ Վստահաբար սրանք են զախողելու։ Իսկ սրանց հերացման պայքարում եկեղեցին իրոք որ կարող է համազգային համախմբող կարևորագույն նշանակություն ստանձնել։ Վարչախումբը վտանգել է մեր պետականության գոյությունը եւ եկեղեցու զանգերը այսօր առավել քան երբևէ պիտի բարձր հնչեն իլուր աշխարհի։ Որոշի հարգելի քաղաքացի, թե որ երեսն է ճիշտ։